մեզ համար հիգենան։ Սա առողջարարական կենտրոնը նաև ունենք հիվանդներ, որ այցելում են այստեղ բուժական կուրսերի։ Բնականաբար այդ ամեն ինչը բարձր մակարդակի վրա է, ջրի ջերմաստիճանը միշտ բալանսավորված է, հիգենան դուք ինքներդ եք տեսնում, խնդիր չկա։ Նախկին լողավազանը իր չափերով բավականին զիջում էր մեր նոր լողավազանին, սա մեկ հստակ քայլ էր առաջ, ավելի մեծ հնարավորություններ ա տալիս մեր երեխաներին, հուսամ ընթացքում մեր երեխաների հաջողություններին միասին ականատես կլինենք։ Ողջույն հարգելի ներկաներ, այսօր կարևորագույն օր է ոչ միայն մեզ, այլև բոլոր նրանց համար, ովքեր բարձր են գնահատում առողջապրելակերպը։ Այսօր դուք ներկա կգտնվեք այդքան սպասված նոր լողավազանի բացման հանդիսավոր արարողությանը։ Այդեր առողջարանական կենտրոնի դռները բաց են բոլոր լողի սիրահարների համար, իսկ նրանց թիվը կարծում եմ քիչ չէ։ Առողջարանական կենտրոնը իր այցելուներին առաջարկում է մարզասարքերով հագեցած մարզասրահ, ֆիտնես սրահ, փոքր, իսկ այսուհետև նաև մեծ լողավազաններ։ Այստեղ նաև կարող են բուժում ստանալ բոլոր հետվնասվածքային և հնաշաժողական խնդիրներ ունեցող անձին։ Մենք հիմա անցկացնում ենք ջրային թերապիայի սեանսներ, որը նախատեսված է և դիակ միջոցը հանդիսանում կենտրոնական նյարդային համակարգի խանգարներ ունեցող երեխաների համար, որը արտահայտվում է տոնուսի բարձրացումով, տաք ջուրը ջրային թերապիան նպաստում է, որպեսզի հանգիստ կարողանանք ազատվել մենք ջրային մկանային կոնտրակտուրաներից, որը հանդիսանում է նրանց չքայլելու շարժողական ակտիվության նվազեցման հիմնական պատճառը։ Ես շնորհակալություն եմ հայտնում այդել առողջարանային կենտրոնից, երկրորդ տարին է այցելում եմ այս կենտրոնը և բավականին մեծ արդյունք եմ ստանում իմ երեխայի համար, շնորհակալ եմ նաև Արարատից, որ կարողացավ բոլոր երեխաներին օգնել, իմ երեխան հանձինս չէր կարողանում քայլել, և ես այսօր շնորհակալ եմ շատ-շատ, որովհետև իմ երեխան կարողանում է այսօր ակտիվ քայլել, և շնորհակալ եմ բոլոր կազմակերպիչներից, և կցանկանամ բոլոր ծնողները, ովքեր չգիտեն այս կենտրոնի տեղը, այցելեն և տեսնեն արդյունքը։ Բոլորի շնորհակալություն եմ ուզում հայտնել այս լողի կենտրոնի, որովհետև առողջարանային կենտրոն է սա համարվում, և մեր երեխաները այցելելով այստեղ ուզում են փոփոխություններ դեպի լավը, երեխաները ավելի առողջ են դարձել, ավելի կոփված են, դիմացում։ Խնդրում ենք բոլորին այցելել այստեղ, որովհետև շատ լավ կենտրոն է համարվում սա առողջարանային։ Ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել Տիկին Լաուրային, Արարատ Թովմասյանին, քանի որ ես ուզում եմ մեծ փոփոխություն, իմ բալիկ արդեն 4-րդ օրն է գալիս, բայց արդեն կոփված է։ Մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ հրավիրում են բոլորին այստեղ, շատ լավ տեղ։ Արդեն 3-րդ անգամն է, որ բերում եմ Արարատ Թովմասյանի մոտ թերապևտ, շատ գոհ եմ իրենից, թե մարդկային, թե որպես մասնագետ, այո, ես փոփոխությունը շատ եմ զգում արդեն 3-րդ անգամվանից, որտեվ արդեն կոփված է թույլ ունենտներում բալիկը, ես հիմա արդեն զգում եմ, որ ինքը ձգված, կոփված։ Արդեն 2-րդ անգամն է, որ գալիս ենք, շատ գոհ եմ, շատ տեղեր ենք, բայց ոչ մեկից գոհ չեմ եղել, ինչքան որ իրանից։ Կշարունակեք մինչև վերջ, ինչքան որ պետք լինի։ Շնորհակալություն եմ հայտնում Արարատին, որ ինձ կարողացավ ոգի հանել, շնորհակալ եմ ամբողջ անձնակազմին։ Ես պետք է կարևորություն տամ նմանատիպ կենտրոնների բացումը Արմավիրի մարզում, երեխաները որքան շուտ ունենան ավելի շատ զբաղվածություն, նա մանավանդ սպորտի տեսակետով մենք ունենանք ավելի հաջողակ և առողջ ծերունդ ապագայում։ Բոլոր նրանց, ովքեր որ ունեն մի փոքրիկ ավանդ կամ լումա նմանատիպ կենտրոնների բացման համար,
մենք միայն կողջում ենք, կհայտնենք մեր շնորհակալությունը և կխորախոսենք, որ նմանատիպ կենտրոններ շատ ավելի լինեն մեր մարզում։ Ինչնասած մենք առաջի կորպուսի բացմանը եղել ենք, տեսել ենք և որոշակի փոփոխություններ այնտեղ կարծում եմ արդեն արված կլինի երեխաների համար, որտեղ առաջինը կարծում եմ նման կառույցները պետք է ծառայեն մեր երեխաներին, որտեղ մեզ պետք է առողջ սերունդ, մեզ պետք են երեխաներ, որոնք վաղը կարողանան պաշտպանել մեր հայրենիքը։ Իսկ ամենակարևորը ուզում եմ ձեզ շնորհավորել նորակառույց այս լողավազանի բացման համար։ Ցանկանում եմ, որ բոլորդ այցելեք և կարողանաք մասնակից դառնալ, իսկ ցանկանայի, որ մարզի բոլոր այն երեխաները, որոնք առավել ևս ունեն սրա կարիքը բուժման առումով, կարողանան այստեղ այցելել անվճար։ Չէի կարողանում քայլել, հետ վիրահատական շատ լուրջ խնդիրներով, ցավերով, ու այսօր այս վիճակը որ կա, ես առանց պայքայլում եմ այս տնորինության, այս կենտրոնի շնորիվա իրենց պրոֆեսիոնալ մարզիչների, մարզուհիների, թույլ տվեք շնորհակալություն հայտնեմ առաջի հերթին Տիկին Լավրային իր վերաբերմունքի համար, շատ հոգատար, հաճախում ենք հատկապես իր լավ վերաբերմունքի համար այստեղ։ Ուրեմն շնորհակալություն Տիկին Լավրային, փառք ու պատիվ նրան և նրա նման հայրին, ովքեր դրսում ստեղծում են և ստեղծածը բերում, ներդրում են, կատարում մեր քաղաքում, Հայաստանում ու կառուցում են նման սպորտային, մշակութային օջախներ։ Շնորհավորում եմ բոլոր արմավիրցիներին, բոլորիս այս գեղեցիկ կարևոր առողջարարական կենտրոնի կառուցման համար։ Սա այն միջավայրն է, որտեղ մարդիկ ձեռք են բերում ամենաթանգը, առողջությունը, գեղեցկությունը։ Շնորհակալություն բոլոր ներկաներին, մեր հյուրերին և բոլոր նրանց, ովքեր իրենց ներդրում ունեցան մեր ընդհանուր նպատակներին, և այսօր ունենք այն, ինչ ունենք, շնորհակալություն բոլորին։ Լոլո, աննան ինձ համար շատ ուրախալի է, քան որ հետ ինձ թվում ավելի նորասած պիտի լինի ու շատ լավ է դա։ Ջուրը շատ տաք է, ես առաջ էի կարում լողանեմ, մենակ իշտ մեջ ջիտակելում եմ, իսկ հիմա հանգիստ կարում եմ լողանեմ։ Մեր արմավիր մարզի համար ես գնահատում եմ գերգերազանց միջոցառում, գերգերազանց սպորտի լողավազան, մեր երեխաները զրկված էին այս գեղեցիկ միջոցառումներից, Երևանում բոլորը օգտվում են, բայց արմավիր մարզի երեխաները զուրկ էին լճերում, արեստական, կեղտոտ ջրերում, իսկ հիմա արձիական, մաքուր ջրավազանում համապատասխանում է այսօրվա պայմաններին։ Ես մեր ողջ արմավիր մարզի ժողովրդի կողմից շնորհակալություն եմ հայտնում Լաուրա Հովակիմյանին այս գեղեցիկ սպորտային համալիրը կառուցելու համար։ Մի շնորհի մեր բարերար Տիկին Լավրայի, ստեղծվեց մանավանդ արմավիր քաղաքի համար, որ երբևէ չէր եղել այդպիսին, և հիմա մենք օգտվում ենք այդ սպորտ համալիրից, կոնկրետ ես նկատի ունեմ երկու երեխաներին, և այսօր որպես պատվավոր ծնող տիտղոսներին եմ արժանացել, եկել եմ իմ աղջկա ցուցադրական լողին մասնակցելու։ Ես շնորհակալ եմ և Տիկին Լավրային և Արմինեին, որ երկուսն էլ համատեղ ուժերով ձեռքբերումներ ունեցան, և այդ ձեռքբերումները ոչ միայն իրանցն են, այլ նաև ինձ։ We'll be right back.
եմ իրանց մի ամսական բոնուս քարտեր նվիրեմ։ Մեկը Սարգիս Հովանիսյանն է, խնդրեմ ջանիկս, կայցելես մեզ մոտ մի ամիս անվճար։ Ես ձեզ ցանկանում եմ առողջություն։ Շնորհակալություն։ Ունենք նաև Անի Հարությունյան, Աբրահամ Մովսեսյան և Մերի Մանուկյան։ Բոնուս քարտեր հասնում է մեր մշտական հաճախորդներին, այսպիսի բոնուս քարտեր ակցիաներ կլինեն մշտական բազմով։ Շատ շնորհակալ եմ կենտրոնից, հաստատությունից, խնորհությունից, աշխատողներից։